Ver ceres amanori shnora vorakir statsa spurki hansnagadari krasenyagen zarmatsa vorodev arev mdahaynov krvazer asin hajelier arev mdahaynov pam stanal yev lav krvats bolor uakragan galonner harkvats iskaves dbavoricher paits yentatrenk vor atkan dbavoricher բայց պիտի հաշվենք, որ այդի միակ գապներ, որ դեղի ունեցած էր իմ և հանցնագադարի Կրասենյակին հետ մեկ լրիվ դարվա ընթացքին, այսին եթե իմ հասցես ունին և ինձի շնորհավորակիր կդրգեն, այսին ինձի նկատի կառնեն, ադգի հատին ինչ կնեն, այսին ինձի միան շնորհավորակիր Gărgele Negadi Arnelu, Nușane Uriți țevciunii, nici Negadi Arnelu Și am vorba chiar mă inci când apuhel Im te irenți chiar în meci Iete țanghi meci imanul sunin Văsta imanul stimați Pam cărvați bine la bidi Cărvați la te azi martă inci nelu întunage Inci nelu adage Ինչ կներգեացն է, ինչ կրված է ադորդիմած, կրված է միայն դարու վերջը շնորհավորակիր ստանալու ծանգություն ունի այս մարդը, հետևաբար իրականացնենք իր ծանգությունը և գրգենք այդ շնորհավորակիրը, կրված է, որ արևմտահայերենով թողել այդ շնորհավորակիրը, որպեսզի այս մարդուն ծանգությունները լրիվ իրականացած լան Այդ կամ պան կրված պիլավ որ ուրիշ պան չեք տեսներ